Ողջույն, երկխոսության լսարանի հյուրն այսօր Գյումրու Ավագանում մեր քաղաքախմբակցության ղեկավար Լիզա Գասպարյանն է։ Բարև ձեզ Տիկին Գասպարյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Գասպարյան, խոսենք Գյումրու թիմի մասին, ձեր գնահատականը Ավագանու քաղաքային իշխանության գործունեության վերաբերյալ խնդրեմ։ Շատ բարի, իրականում այս ընտրափուլը կարծես թե հետաքրքիր եւ տարբերվող է բոլոր առումներով, որովհետեւ առաջին անգամ է, որ մենք ունենք 5 տարբեր քաղաքական ուժեր, ասել է թե այսուհետ մենք ունենք 5 հետաքրքիր փորձառությամբ, տրամադրությամբ, էներգիայով, չգիտեմ, ամեն մեկը ամեն մի քաղաքական ուժ իր թիմերով բերել է հետաքրքիր այսպես ձևաչափ աշխատանքի եւ ես լիահույս եմ, որ պիտի կարողանանք հետաքրքիր ձևով աշխատել, որովհետեւ ամեն դեպքում բոլոր քաղաքական ուժերի, բոլոր խմբակցությունների հիմնական թեզը աշխատել հանուն քաղաքի, անել որևէ լավ բան եւ տեսնենք այս սրանից հետո ինչ ձևաչափով կարողանանք հետաքրքիր ձևով աշխատել, ամեն դեպքում գնահատում եմ նորմալ։ Ստացվում է աշխատանքային խմբակցությունների հետ առհասարակառավարման առումով խնդիրներ կան, թե չէ։ Շատ լավ, մեր խմբակցությունը գոնե հարցում խնդիր չունի, որովհետև շատ լավ գիտեք, որ բացի հիմնական այսպես նիստերը, որ գումարվում են, այն օրակարգային հարցերը, որոնք որ բերվում են նիստերի դալիճ, դրանցից այդ նիստերի նախորդող օրերին հանձնաժողովական ակտիվ աշխատանքներ են իրականում ցավալի է, որ հանձնաժողովական աշխատանքներն էլ որևէ կերպով չեն լուսաբանվում կամ ուղիղ եթերով չեն հեռարձակվում, որովհետև ես նկատում եմ, որ հասարակության մեջ կան շերտեր մարդիկ, առհասարակ գյումրեցիները գրեթե տեղյակ չեն, որ այդպիսի աշխատանքներ են իրականանում, որովհետև ես կասեմ, որ այն հետաքրքիր, բովանդակային, չգիտեմ, մի հարցի շուրջ մի քանի կարծիքներ հնչելով, կառուցողական աշխատանք իրականացում են հանձնաժողովական աշխատանքներում, մեկ հարցի շուրջ կարող է 2 ժամ քննարկում իրականացվի, մասնագիտական կարծիքներ հայտնվեն, որովհետև այնտեղ մի քանի 4 գործող մշտական գործող հանձնաժողովներ կան, եւ այդ հարցը դիտարկելի է ֆինանսական տեսանկյունից եւ մշակութային առումով այնինչ կտա քաղաքին եւ իրավական առումով որքան գրագետ է եւ այլն, այսինքն բավականին հետաքրքիր լավ, ամեն դեպքում մեր խմբակցությունը բոլորի հետ հետաքրքիր աշխատում է, եթե հարցը խնդիրը վերաբերում է մասնավորապես Գյումրուն, եթե այդ հարցի հետ կապված, չգիտեմ, կուզենանք տարակարծիքներ լսել եւ այլն, մենք չունենք որևէ կոմպլեքս, աշխատում ենք բոլորի հետ հաշտ համերաշխ։ Տիկին Գասպարյան, ձեզ նաեւ մեղադրում են ձեր խմբակցությանը կոալիցիա կազմելու մեջ քաղաքային իշխանության հետ եւ ինչ եք ասելու ընտրողներին, ովքեր հայտարարում են, որ իրենց ձայները ոչ իրենց կամքով տրվեց կոմունիստական խմբակցությանը։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Տիկին Մուսյան, իրականում կոալիցիա եզրույթն էլ է բավականին ծիծաղելի մեզ համար, որ շրջանառվում է առհասարակ, որովհետև գրագետ, փորձագետ մարդիկ են այդ մասին խոսում, որ կոալիցվել են եւ այլն, գիտեք, կոալիցիան դա լինում է հուշագիր, այնտեղ կոնկրետ պայմանավորվածություններ կան, թե որ ուժը ինչ թև է կիսում, ինչ պատասխանատվություն է վերցնում եւ տեսակ, որ 4 ուժերից 3 ովքեր որ ապահովեցին կոմունիստական կուսակցության այսպես ընտրելու խնդիրը, բոլորն էլ այդ թվում եւ մենք ասացինք, որ պատասխանատվություն չենք կիսում։ Սա շատ կարեւոր հանգամանք է, որ կուզեմ նաեւ մեր ընտրողները իմանան։ Մենք ինչ ունենք, մենք ունենք 4 սցենար, որ պիտի իրականացնենք։ Ես շատ արագ կարճ բառերով ներկայացնեմ։ Առաջին սցենարը դա այն էր, որ այն երկու խմբակցությունները պիտի միանային մեր քաղաքական ուժին, իրենց համար, այսինքն Մարտուն Գրիգորյանին դիտարկեին որպես քաղաքապետ եւ արդեն այս պարագայում կոմունիստական կուսակցությունը եւս պիտի, բայց պատասխանատվությունը վերցնում էինք մենք մեր վրա ամեն ինչը, կոմունիստական կուսակցությունը եւս դարձնում էր մեզ քաղաքապետ եւ լինում էինք։ Դա տեսանք, որ չեղավ, շատ ակնհայտ է։ Երկրորդը, որ ընդհանուր հավաքական ընդդիմությանը գյումրեցիները 23750 մարդ ընտրել էր հավաքական ընդդիմության, այսինքն այս 4 խմբակցությունները ներկա պահին գործող, իսկ 17000 մարդու քաղաքացիական պայմանագրին։ Երկրորդ սցենարը որ պիտի լիներ, մենք պիտի Մարտուն Գրիգորյանը պիտի փոշիացներ 23750 մարդու ընտրություն եւ պիտի գնար եւ ընտրեր քաղաքացիական պայմանագրին, աչք փակելով 2020 թվականից մինչեւ այսօր երկրում տեղի ունեցող այն իրողությունները, որոնք իրականացում են այդ քաղաքական ուժի եւ պատկերացնում եք դա այդ 23750 մարդու արձագանքն ու այսպես ասած ռեակցիան։ Երրորդ սցենարը որ պետք է լիներ, պետք է մեր թիմը, Մարտուն Գրիգորյանի թիմը բոյկոտ էր առաջին հավաքանոնիստը եւ այս դեպքում գնում են երկրորդ փուլ եւ երկրորդ փուլին արդեն բնականաբար քաղաքացիական պայմանագիրն արդեն դիտարկելով իր սխալները եւ այլն պիտի ամեն բան աներ, որ 23750-ի թվին հասներ եւ անցներ եւ այս պարագայում 50+1%-ով իրենք քաղաքապետ էին։ Եվ չորրորդ սցենարային սցենարներ, որ տեղի ունեցավ, որի համար հիմա մեզ փորձում են մեղադրել կոալիցիա եւ այլն, այն էր, որ Մարտուն Գրիգորյանը իր թիմին հարցրեց, թիմի հետ բավականին երկար կոնսենսուսի արդյունքում մենք որոշում կայացրեցինք
քննարկեցինք եւ բնութագրում է ինչի եւ ինչի միջև ընտրություն կատարվեց եւ այլն, եւ այսօր կարելի ասել շատերը, ես կորակեմ մեր մարդիկ, որ առիթը չկերթավոր, որ առիթը բաց չեն տողնում որևէ ինչ-որ ամբիոնում, որևէ ինչ-որ հարթակում հիշեցնել, խոսել, ասելու այն մասին, որ Մարտուն Գրիգորյանը Գյումրիում քաղաքապետ կարգեց եւ իրենից էր ամեն բան կախված։ Շնորհակալ ենք, որ այդ բանը անում են մեզ համար, որտեղ մեր դաստիարակությունը, մեր, չգիտեմ, մտածողությունը դա թույլ չէր տա, որ դա ինքներս մենք անենք եւ շարունակում է այդ թեզը, որ մինչեւ այսօր էլ մեր քաղաքական ուժից Մարտուն Գրիգորյանի որոշումներից շատ բան է Գյումրիում կախված։ Այնուամենայնիվ Տիկին Գասպարյան, երբ մի քաղաքական ուժը ձայներ է տալիս, մյուս քաղաքական ուժին, ապահովելով նրա իշխանության գալը, տվյալ դեպքում քաղաքային իշխանության գալը, սա նշանակում է, որ կան ընդհանուր քաղաքական հայացքների ընդհանրություն կամ էլ ծրագրային դրույթների։ Ձեր պարագայում որն է։ Մեր պարագայում շատ լավ գիտեք, թե ինչ տեղի ունեցավ գարնանային, այսպես մարտյան նոտի ընտրությունները, ինչպիսի հետաքրքիր վերադասավորումներ եղան եւ ծրագրային դրույթները բնականաբար այստեղ արդեն մղվել էին երկրորդ կամ երրորդ պլան, որովհետեւ չափազանց սուր էր իրավիճակը, թե վերջապես ով պիտի լինի Գյումրու քաղաքապետը, որովհետեւ մեր քաղաքական ուժը, մեր քաղաքական ուժի ղեկավար Մարտուն Գրիգորյանին վստահված ձայները բավականին շատ քիչ տոկոսներով էին, այսպես ասած զիջում գործող քաղաքապետի ունեցած ձայներից եւ այլն, հետո այնտեղ ընդդիմադիր դաշտից ուժեր կային, որոնք եւս միացել էին, այստեղ բացառապես քաղաքական ենթատեքստ կար այս ամենի ու կարծում եմ բոլորը շատ լավ գիտեին, որ պետք էր մեր կողմից պարոն Գրիգորյանի, Մարտուն Գրիգորյանի կողմից այն կարևոր եւ հստակ որոշումը կատարվեր, որ հավաքական ընդդիմության ձայները չփոշիանար եւ հավաքական ընդդիմությունը պետք է ունենար հաղթանակ եւ դա մենք ապահովեցինք։ Այս պարագայում ինչ կասեք այն գյումրեցիներին, ովքեր իրենց ձայնը տվել են հենց մեր քաղաքախմբակցությանը, սակայն արդյունքում ստացվեց, որ իրենք իրենց ձայնը ոչ իրենց կամքով տվել են կոմունիստական կուսակցությանը, խմբակցությանը։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ, շատ կարևոր հարցի համար, Տիկին Մոսյան, իրականում այս ընթացքում մենք էլ ենք շփվում մեր ընտրազանգվածի հետ եւ ոչ միայն մեր ընտրազանգվածի հետ, մենք կարելի ասել աշխարհագրությունը բավականին մեծ է, բավականին կառուցողական ու համակարգված աշխատանք ենք տանում, որոնք գրեթե չենք լուսաբանում կամ չենք փորձում խոսել այդ մասին, բայց շփվելով, խոսելով, հաղորդակցվելով այսօր մեր աշխատանքը, մեր գործնական այսպես ձևաչափը, որ մենք այս 6 ամիսների ընթացքում իրականացնում ենք համայնքապետարանում որպես ավականու անդամներ, բոլորը տեսնում են, որ մեր 6 մանդատը բացառապես իրացվում է քաղաքի, Գյումրեցու, շահերի, ամեն բան արվում է, որ քաղաքի համար լավ լինի եւ բանավոր զրույցների եւ չգիտեմ հրապարակային ելույթների միջոցով եւս մեկ անգամ շնորհակալ եմ ձեզ նաեւ, որ այս հնարավորություն տալիս եք, որ եւս մեկ անգամ բացատրենք իրավության եւ իրավիճակի մասին, որ մարդիկ իրականում բավականին արդեն հաշտ են այդ իրականության հետ, որովհետեւ ամեն դեպքում մեր 6 մանդատի, այսպես ասած, ձայների զորությունը, մեր 6 մանդատի իրացման այդ գործընթացը իրենք տեսնում են բոլոր նիստերին եւ նիստերից դուրս էլ ամենուր եւ ամենտեղ, այսինքն մենք անում ենք այն, ինչ պիտի անենք որպես իրականում գործող քաղաքապետի։ Հանգամյա զարգացման ծրագրի մասին խոսենք, ձեր կարծիքով որքանով է այն իրատեսական եւ ձեր խմբակցության նախընտրական ծրագրերից որոնք են տեղ գտել, եթե կան այդպիսիք, եւ երբ են այդ առաջարկները, ձեր նախընտրական ծրագրի առաջարկները կյանքի կոչվելու։ Հստակ ժամկետներ կան, թե ոչ։ Շատ բարի։ Իրականում բոլոր ժամանակներում էլ ռազմավարական ծրագրերը, չգիտեմ, զարգացման ծրագրերը միշտ մեր ամեն դեպքում մեր հայ իրականության մեջ միշտ որակվել են, չգիտեմ, ինչ-որ բառերի խումբ, ինչ-որ թղթապանակ, որը դրված է ինչ-որ միտեղ եւ լուրջ չենք վերաբերում։ Ինչի, որովհետեւ պրակտիկան ցույց է տալիս, որ այն մարդիկ, ովքեր պիտի իրականացնեն, կատարողները, մի քիչ կներեք բառից համար, կատարողները իրենք անձամբ այդքան էլ լուրջ չեն վերաբերվում այդ ծրագրերին, որոնք իրենցից ձեռքով գրված է եւ այլն եւ ինչ որ դարակում դրված է, որովհետեւ ինձ թվում է հենց այս ընտրափուլով էլ երևի գյումրեցիների մոտ ավելի շատ խոսվեց, PR-վեց, լրատվամիջոցների կողմից, ինչու՞ չէ շնորհակալ ենք ձեզ մի քանի անգամ քննարկումներ կազմակերպեցիք եւ այլն եւ այնքան խոսվեց հնգամյա զարգացման ծրագրի մասին, որ մարդիկ շատերը, ես անկեղծ եմ ասում, շատերն առաջին անգամ լսեցին, որ Գյումրին ունի հնգամյա զարգացման ծրագիր։ Այսինքն, եթե հետայացկցենք, նախկինում էլ է ունեցել եւ այլն, բայց ոչ
ոչ մեկ ոչ կարդացել է, ոչ իմացել է, որտեղից կարող է իմանալ, որտեղից կարող է թերթել, տեսնել թե քաղաքի զարգացման այսպես բանաձևը որն է եւ տվյալ պահին գործող իշխանությունը ինչ պիտի անի։ Գիտեք, հիշեցնեմ նաեւ մեր այսպես ասած հետևորդներին, որ առաջին անգամ եկավ, մենք դեմ արտահայտվեցինք, որովհետեւ թույլ է շատ առաջարկներ բոլոր խմբակցությունների կողմից ներկայացվեց, դրանից առաջ էլ մեր խմբակցությունը բավականին ակտիվ է եղել քննարկումներին, հանրային քննարկումներին, չգիտեմ, մի առանձին թղթապանակել առաջարկությունների փաթեթ էինք ուղարկել, հանրային էինք ներկայացրել եւ այլն եւ այլն, եւ առաջին փուլով երկու հարցեր ներառվել Տերյան փողոցի վերնանցման կառուցման եւ Գյումրու պատմական միջուկում մենք գյումրեցնես ասում են կինոների բակը, հայտնի կինոների բակը Գորգո 22 հասցեում գտնվող բակի հիմնանորոգման այդ ծրագրերը ներառվել են եւ դրանք կոնկրետ այս պահին կարող եմ ասել, որ ունեն ծրագրի անձնագիր, իսկ եթե ծրագրի անձնագիր ունեն, արդեն բյուջետավորված են եւ այլն, ժամկետներ կան եւ այլն։ Հետո մենք երկրորդ փուլում ծրագրերը առաջին փուլում էլ էինք ներկայացրել, բայց քանի որ հետ ուղարկվեց, հանվեց հարցը եւ այլն, շարունակեցինք պնդել եւ կարողացանք տանել մեր հարցերի ներկայացած հարցերի կարեւորության լոբինգը, որ անհրաժեշտություն կա Գյումրու Սևերսկի թաղամասի կոյուղատար համակարգի ծրագիրը եւս մտցնել հնգամյա ծրագիր, որ այս առաջիկա 5 տարիների ընթացքում մենք փորձենք գումարներ հայթայթել, գտնել եւ լուծել այդ հարցը, որովհետեւ շատ ցավալի բան պիտի ասեմ, 1960-ականներից մինչեւ այսօր այդ թաղամասը չունի կոյուղատար համակարգ եւ բոլոր ժամանակաշրջանների քաղաքապետերի պատասխանը եղել է մեկը, որ ինչ կարող ենք անել, եթե 1960 թվականից չունի այդ թաղամասը կոյուղատար համակարգ, կամ այնտեղ մի քանի տեխնիկական պատճառաբանություններ էին բերվում, որ թաղը մի քիչ ցածր է ընդհանուր քաղաքի կոյուղատար համակարգից, ոնց որ չի տեխնիկապես չի ապահովում եւ այլն, մի խոսքով ամեն դեպքում մեր քաղաքական թիմի ղեկավարը համառորեն թաղամասում եղավ, Մարտուն Գրիգորյանը Վիոլա ջրի պատասխանատուն էր, բավականին երկար աշխատանքի արդյունքում հասկացանք, որ դեռ հնարավորություն ու հնարու ճաշկա կարող ենք այդ կոյուղատար համակարգը կառուցել եւ կառուցման 3-4 տարբերակ առաջարկեցինք, հետո ես նաեւ նիստին հրապարակեցի թաղի բնակիչների Տիկին Ունուսյանի գրությունը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն, որտեղից գրության պատասխաններ եկել, որ մենք կդիտարկենք դա սուբվենցիոն ծրագրերի մեջ եւ մասնակցային կառավարության մասնակցության հատվածը կլինի 70%, ինչը չափազանց ուրախալի եւ ոգևորիչ է մեզ բոլորիս համար, որովհետեւ կմնա հարցի լուծման 30%։ Այս հարցը եւս կարողացանք երկրորդ փուլով ներառել արդեն հնգամյա զարգացման եւ մեկ էլի գլոբալ կարեւորագույն մեծ ծրագիր, որը Արցախ թաղամասում կիսակառույց սպորտ կոմպլեքս գոյություն ունի, տարիներ շարունակ այդ ռեսուրսը մաշվում, քայքայվում, էլի որևէ մի քաղաքապետ դեմքով չի շրջվել, չի հարցրել ինչ պիտի լինի այս ռեսուրսի վիճակը, մենք կարողացանք այնտեղ վիճարկում էր օդի մեջ հետ կառույցը եւ այլն, մենք կադաստրի համապատասխան բաժնին գրություն ուղարկեցինք, ստացանք գրության պատասխանը, որ դա գտնվում է համայնքային բալանսի, համայնքապատկան կառույց է եւ դա եւս այս երկուսը տեսլական մասով է ներգրաված հնգամյա զարգացման ծրագրում, բայց բնականաբար մեր աշխատավոճը ստիպում է եւ կհուշի, որ հունվար ամսից, հիմա արդեն շատ քիչ է մնում տարին ավարտելուց, հունվար ամսից մենք արդեն կձեռնամուխ կլինենք, որ այդ երկու ծրագրերը եւս ծրագրի անձնագիր ունենան, որպեսզի արդեն իրականության մոտենանք, կամաց մոտենանք այդ իրականությանը։ Շատ լավ, դուք Տիկին Գասպարյան ձեր հարցազրույցներից մեկում նշել եք, որ մեջ բերում եմ, բավական է վախենալ ու չխոսել առկա խնդիրներից, այո, համայնքային բյուջեն չի բավականացնում, պիտի թողնենք, որ երեխաները շարունակեն հաճախել վատ մանկապարտեզներ։ Իսկ ինչ անել, եթե բյուջեն չի հերիքում, ինչ եք դուք առաջարկում։ Շատ լավ, շնորհակալ եմ, որ տիրաժավորում եք այդ հատվածը, որովհետև իրականում շատ կարևոր հարց է։ Գիտեք, հողակներում, մանկապարտեզներում շատ ցավալի իրականություն է, դուք եւս հետևում եք, հետևողական եք, հոգացավորեն տեղյակ եք ամեն ինչից, բայց միակ պատճառը կամ պատճառաբանությունը, որ դեռևս շարունակում է հնչել, դե հողակ է համայնքային կառույցը եւ համայնքային բյուջեն ի վիճակի չէ լուծելու այդ խնդիրները։ Մենք ընդունում ենք դա որպես իրականություն, ինչպես ընդունում ենք այս թղթի սպիտակությունը, որ ինքը սպիտակ է եւ այլ գույն չունի։ Ընդունում ենք, որ համայնքային բյուջեն սուղ է, բայց ամեն դեպքում ամբողջ երկրում շրջանառվում է այն հետաքրքիր թեզը, ինչի համար շատ ուրախ եմ անկեղծ, մի տեսակ լավատեսական նոտաներ է տալիս, որ երկրում բավականաչափ գումարներ կա։ Շատ լավ։ Մենք ունենք շատ գումարներ, ընտիր է, շատ լավ է։ Եթե ունենք, ուրեմն մենք էլ բարձրաձայնում ենք այդ խնդիրները, որովհետև էլի պիտի այդ հարցազրույցից կրկնվեմ, որ այն հայտնի ասացվածքը մինչև երեխան չաղմկի, մայրը չի իմանա, որ երեխան սնվելու կարիք ունի։ Հիմա եթե տարիներ շարունակ, եկեք խնդիրը այս դիրքից նայենք, ինչպես որ բոլոր խնդիրներն ունեն նաև այդ
արմատները։ Տարիներ շարունակ որևէ մեկը կենտրոնական իշխանությանը, որևէ մեկի ինչի ասել, որ պարոն այ գիտեք, Գյումրիում կան այսպիսի հողակներ, որտեղ է ծմակ, խոնավ, բորբոզնած պատերի կողքին քնում են մեր 3-ից 4, 5, 6 տարեկան երեխաները, որը առողջության անվտանգության խնդիր է։ Եթե այդ մարդիկ տեղյակ չեն եւ այդ 500 մանկապարտեզ 300 դպրոցի ծրագրի մեջ ներգրավված չեն, ներառել են բացառապես տնակային եւ 1-2 կիսավաթարագույն մենք եղել ենք այդ մանկապարտեզում, էլի բավականին լավ վիճակում են, բայց այս պահին սուբվենցիոն ծրագրով պիտի նորոգվեն, շատ ուրախալի փաստ ու հանգամանք է մեզ համար։ Եթե չեն ասել, գուցե կենտրոնական իշխանությունը ոչ էլ իմանում եւ տեսնում է։ Մեր այդ տեսանյութերի հրապարակումները, անընդհատ խոսելը եւ լրատվամիջոցներին, ինչը նաեւ եւ ձեզ պիտի ասեմ, շնորհակալություն, որ անդրադառնում եք եւ տալիս եք այդ հարցերը, դուք եւս կարեւորում եք, հետապնդում են զուտ այդ նպատակը, որ կենտրոնական իշխանությունը իրապես տեսնի եւ հասկանա, որ իրապես կարելի է այս մանկապարտեզները, գուցե ես լավատեսեմ 500 մանկապարտեզը դառնա 515 կամ 520, ներառվի եւս Գյումրիի մի քանի մանկապարտեզներ, չգիտեմ, գուցե Կապանում կա ուղղակի ենթադրում եմ, բայց դառնա, այսինքն եթե տարիներ շարունակ լռենք, տարիներ շարունակ ասենք, վայ դե համայնքային բյուջեի ծախսն է, անիմաստ է դիմել եւ այլն եւ այլն։ Տեսեք, Սևերսկի թաղամասի գոյակատար համակարգի խնդրի հետ, երբ որ գնացինք, սկսեցինք հետազոտել, փորել, փորփրել, գտանք մի այնպիսի փաստաթուղթ բնակիչների ձեռքին, որ անգամ բնակիչներն էլ չէին գիտակցել այդ փաստաթղթի կարեւորության ու լրջության մասին, որ կառավարությունը տվել է համաձայնություն, շատ լավ, բարեկրթորեն պատասխանել է, որ մենք դա դիտարկում ենք սուբվենցիոն ծրագիր, եկեք մեր մասնաբաժնի 70%-ն է։ Ինչի մաս, այսինքն պարզագույն հաղորդակցությունն է բացակայել, հարգելի Տիկին Մովսիսյան։ Պարզագույն ներկայացնել է խնդիրները, բայց ես ասում եմ մի նեղվեք մանկապարտեզների խնդիրներից, որովհետև տնօրենները ահավոր ճնշվում են, բաժնի պետերն առավելապես վատ են զգում։ Կարիք չկա ճնշվելու, որովհետև եթե մենք են հոգեբանության վայ, ինձանից վերևի ղեկավարը չիմանա, որ այս խնդիր կառույցը խնդիր ունի, իրենից վերևի ղեկավարն էլ եթե չիմանա կառույցը, դե բա կենտրոնական իշխանությունը ինչպես իմանալա, որ Գյումրու, չգիտեմ, այս ինչ փողոցում թաղում, չգիտեմ, ծայրամասային թաղամասում գտնվող մանկապարտեզը խնդիր ունի։ Գյումրիի օրտոնակատարության մասին խոսենք, Գյումրու ավագանու խմբակցությունները տարակարծություններ ունեցան միջոցառման անցկացման ֆինանսավորման աղբյուրների շուրջ, ձեր տեսակետը ինչն էր տարակարծության առիթ եւ դուք առաջարկեցիք, որ եթե կա բարերար, ով կվճարի քաղաքի տոնի ծախսերը, ապա այդ 15 միլիոն դրամը տրամադրվի երկաթգծի բնավանում գործող մանկապարտեզի հիմնանորոգմանը։ Ձեզ համար էական չէ արդյոք, թե ով է բարերարը եւ քաղաքական ենթատեքստ չեք տեսնում արդյոք այստեղ։ Շատ լավ, իրականում մենք տարակարծություն չենք ունեցել քաղաքի օրվա հետ կապված, որովհետև դեռևս նախորդ նիստին, երբ որ կար օրակարգում, տոնակատարության հետ, չէ՞, ֆինանսական նախորդ հարցը հենց խոսում ենք քաղաքային բյուջեի սղության մասին, որ այսօր մենք հնարուճար պիտի գտնենք ինչ-որ ձևով գտնել որևէ տեղից լրացուցիչ միջոցներ, որովհետև քաղաքային բյուջեն շատ փոքր է, իսկ խնդիրներն ահռելի մակերեսային առումով ցույց տալն անհնար է, որտեղ ահռելի շատ են Գյումրիում խնդիրները։ Հիմա եթե որևէ ուժ որոշել է բարերար, մենք այդպես էլ շեշտեցինք, որովհետև անգամ չտիրաժավորեցինք, թե որ կազմակերպությունն է կամ ով է, եթե բարերար որոշել է քաղաքի տոնի համար գումար տալ եւ այնտեղ խմբակցություններից հարց հնչեց, դուք վստահ եք եւ արդյոք կա պայմանավորվածություն, որ այնտեղ քաղաքական ինչ որ բաներ չեն հնչի, կարգախոսներ 5 րոպեն մեկ ինչ որ մեկի անձի կամ անվան հետ կապված որևէ կարգախոսներ չեն հնչի եւ այլն, եւ քաղաքապետը վստահությունն է շնչեց, որ այո, մենք խոսել ենք, չի լինի նման բան։ Քավ լիցի, եթե այսօր մենք գումարի խնդիր ունենք, թող բերեն այդ տոնակատարությունը իրականացնեն, բայց այդ 15 միլիոնը, որ մենք ավելի լուրջ եւ ավելի մնայուն արժեք պիտի սկսենք, որտեղ տոնը մինչեւ այդ օրը օրվա ավարտն է, անգամ եթե վատատեսորեն լինենք կամ եթե չգիտեմ այդ թիմը այդքան ոչ պրոֆեսիոնալ պիտի գտնվի եւ պիտի գա, բայց ես վստահ եմ, որ նման բան չեն անի, որովհետեւ գիտեմ, որ հետո քննադատությունների մեջ մեծ ալիք են արժանանում, պիտի հնչեցնեն քաղաքական, չգիտեմ, կարգախոսներ եւ այլն, դա անցնելու է եւ ընդհանրապես լավագույն իրողության մասին խոսում եմ մեկ շաբաթ, դրանից հետո բոլորը մոռանում են, բայց այդ 15 միլիոնով մենք ուզում ենք մնայուն արժեք ստեղծել մանկապարտեզի համար լավ պայմաններ, որովհետև իրականում խոհանոցում այնտեղ խնդիրներ կան, այն հայտնի մանկապարտեզն է, որ լրատվամիջոցներ լուսաբանեցին, որ թափառող շների պատճառով երեխաները չեն կարող մտնել մանկապարտեզ,
Այսինքն այստեղ շատ խորքային խնդիրներ կան, սանհանգույցների մասին չպատմեմ, թե ինչ ծանրագույն։ Արևային համակարգը բոլոր մանկապարտեզներում տեղադրելիս տանիքները վնասել են եւ բոլոր մանկապարտեզները տանիքների խնդիր ունեն եւ այլն, Քավլիցի թողել 15 միլիոն դրամը եւ հիմա այդ բանակցությունների մեջ ենք, գրություն ուղարկված է եւ այլն, հասկանանք ինչպես կարողանանք այդ տվյալ մանկապարտեզին մենք ուղղել, օգնել, ուղղորդել։ Եվ այդ քաղաքական թեման շարունակելով, եթե վստահ եմ Տիկին Մովսյանի եթերին հետևել եք, որ այնտեղ անգամ այսպես ռեպլիկ եղավ, որ դա քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարի թաղամասի մանկապարտեզն է եւ գործող քաղաքապետը կոմունիստական կուսակցության այս խմբակցության ներկայացուցիչը ասաց, որ դե որ այնտեղ անենք մի տեսակ հումորային զրույց ծավալվեց այնտեղ, թե մեզ համար եթե կա խնդիր, եթե դա գյումրեցու խնդիրն է, գյումրեցի փոքրիկի խնդիրն է, որևէ քաղաքական հարց, որևէ թեմա չի մտահոգում։ Այո, մատնանշեցինք այդ թաղամասի մանկապարտեզի խնդիրը, որովհետև 15 միլիոնի շրջանակներում հնարավոր է այդ մանկապարտեզը նորմալ, որտեղ տարիներ շարունակ մասնակի փոքր նորոգումները խնդիրը չեն լուծել։ Մինչև դա լուծվել է, այն մյուսն է հնացել կամ այդ նոր լուծվածը հնացածի հետ միաժամանակ մաշվել գնացել է։ Այսինքն մենք առաջարկեցինք հիմնովին եւ քաղաքացիական խմբակցության ղեկավարն էլ տեղում փաստեց, որ այո, ճիշտ են ասում, 15 միլիոնի շրջանակներում հնարավոր է այդ մանկապարտեզը, այսինքն գանք էլի մեր զրույցի սկզբին, որ ամեն դեպքում այս ընտրափուլը, այս ավականու կազմը մի տեսակ տարբերվող է, որտեղ տարբեր հետաքրքիր հայացքներով է նայում հարցերին, տարբեր հետաքրքիր մոտեցումներ ունի։ Տիկին Գասպարյան, նմանատես արձագանքի, եթե օրինակ բարերարը լիներ կառավարական թևից։ Իհարկե կառավարական թևն էլ բացարձակ խնդիր։ Ես հիմա ուղղակի կուզեմ նաև քաղաքացիական պայմանագրին ասել, որ դուք էլ կարող եք ազատորեն ծրագրեր բերել, դուք էլ կարող եք, մենք կողմ կքվեարկենք, բացարձակ խնդիր չկա։ Իհարկե, բացարձակ խնդիր չկա, թող այդպես էլ պիտի լինի ու դա առողջ է։ Դե կենտրոնական իշխանությունը երկրորդ քաղաքի տոնի ֆինանսական միջոցները որոշում է հոգալ։ Բացարձակ խնդիր չենք տեսնում եւ իհարկե կողմ կքվեարկեինք անպայման։ Շատ լավ, Տիկին Գասպարյան, մեր քաղաքախմբակցությունը դիրքորոշում հայտնեց չտալ գումարները այս կամ այն մշակութային միջոցառումներ կազմակերպող կազմակերպություններին, որոնք չեն գործում ոչ Գյումրիում, ոչ էլ Շիրակի մարզում։ Սա վերաբերում է միայն քաղաքի տոնի հետ կապված, թե առհասարակ։ Առհասարակ, որտեղ դրանք, որոնք որ մատնանշեցիք, Տիկին Մովսիսյան, քաղաքի տոնի հետ կապված չէին։ Ուղղակի օրակարգում հաջորդաբար էին, շատերի դեպքում այդպիսի ընկալում տեղի ունեցավ, թե իրենք բոլորը միասին մեկ հարց են։ Չէ, ուղղակի իրար էին ըստ հերթականության մշակույթի հարցերը իրար հետ էին։ Այո, մենք այդ դիրքորոշումը պահեցինք հանձնաժողովական աշխատանքում քաղաքացիական պայմանագիրը Անանյանն էր այդ հանձնաժողովում, Լևոն Անանյանը բավական եւ Էմմա Բարսեղյանը բավականին ակտիվորեն այդ թեզը իրենք էլ մեզ հետ շարունակաբար տարան, որ ես առաջարկեցի եւ անգամ դա դարձել էր վերնագիր, որ Գյումրու քաղաքապետարանը բարեգործական կազմակերպություն չէ եւ մյուս խմբակցությունները եւս կողմ էին այդ տեսլականին, որ իրապես, այո, տեսեք, քաղաքի մշակութային կյանքի զարգացման մենք ընդհանրապես դեմ չենք մշակութային բյուջեին, ընդհանրապես այնինչ տեղի ունենում սա մշակութային քաղաքի ասել եմ, այլի պիտի ասեմ, ինչ որ արվում է, արժանի է եւ պիտի արվի, պիտի մի բան էլ ամեն բան անենք, որ ավելին ստեղծենք, հնարավորություն տանք այդ մարդկանց, որ ավելին ստեղծեն, բայց երբ որ, չգիտեմ, մի տեսակ տենդենց էր, հա, երբ որ նայում էինք, որ որտեղից են դիմել, ովքեր եւ մշակույթի բաժնի պետն էլ այդ օր հարցերը զեկուցելից ասում է օրական մենք 10-ից 15 նման գրություն ենք ստանում, ինչ որ այլ քաղաքներից եղել են, որ մեզ էլ են դիմել, Երևանից եւ այլն, ասենք կներեք, դիմեք Երևանի համայնքապետարան, որտեղ Երևանի համայնքապետարանի բյուջեն անհամեմատելի մեծ է, քան Գյումրու բյուջեն, ու միանգամից կանխել ենք։ Այդ հարցերը չենք էլ թողել գա մտնի ոչ մեր խմբակցության գրագրության մայցան, ոչ էլ առանձնապես համայնքապետարան։ Այո, մենք պիտի շատ ուշադիր լինենք, հետևողական լինենք, խոսքը պոեզիայի երեկոյի եւ ջրաներկի փառատոնի մասին էր, 1.200.000, հետո այդ թիվը շահարկվեց, դարձավ 800, հետո չեմ էլ հիշում ջրաներկի թիվ անկեղծ ասած, բայց ամեն դեպքում այո, պետք է ուշադրություն դարձնենք, հետևողական լինենք, որովհետև էլի պիտի ասեմ, այդ 2 միլիոնով, եթե երկու ծրագրին տրամադրում ենք, 2 միլիոնով մեկ ուրիշ մանկապարտեզում, որ ամեն ինչ նորմալ է, բարվոք է, բայց երկու սանհանգույց ունի, որ խնդրեմ ունի, դա կլուծենք եւ կանցնենք առաջ 25 թվին հանգիստ խղճով կասենք, որ այս մանկապարտեզը օրինակ, չգիտեմ, դուրս եկավ այդ խնդիրների ցանկից եւ գնում ենք մեկ ուրիշ խնդիր լուծել։ Այսինքն գումարների տնտեսման առհասարակ տնտեսավարման հարցում պիտի ավելի զգույշ եւ ուշադիր լինենք այսուհետ։ Տիկին Գասպարյան, դուք ասում եք, որ մենք պատասխանատվություն չենք ստանձնում, սակայն հենց ձեր ձայների շնորհիվ, փաստորեն, փաստացի ձեր ձայների շնորհիվ քաղաքային իշխանությունը ներկայիս ստանձնեց քաղաքի կառավարումը։
ինչպես կմեկնաբանեք, այսինքն օգնել ձայներ տալ, որպեսզի քաղաքային իշխանությունը ստանձնի քաղաքի կառավարում, բայց ասել, որ մենք պատասխանատվություն չենք կրելու։ Մեր պատասխանատվությունը հիմա գնալ խնդիրների ետևից, գործադիրին ստիպել գործել, գործադիրին գործի դնել, եւ ես իմ հետ բերել եմ կոնկրետ հենց մեր այն գրությունների թղթապանակը, որ առավոտից երեկո այս գրություններով, գրություններից հետո բանակցություններով եւ այլն, մեր պատասխանատվությունը դա է, որ մենք աշխատում ենք առավոտ 24/7 ռեժիմով Գյումրու խնդիրների հետ, գյումրեցիների հետ։ Մեր խմբակցությունը ամենաշատն են դիմում քաղաքացիները, անկեղծ եմ ասում, դա մեր ծանրագույն պատասխանատվությունն է, որ հիմա մենք ոչ միայն 7400-ի հետ, 7400 գյումրեցու հետ ենք աշխատում, այլ բոլորի հետ ենք աշխատում, երբ մարդիկ գալիս են եւ դիմում են մեզ եւ վստահությամբ դա մեծագույն պատասխանատվություն է, որ մենք որպես ավականու խմբակցություն հիմա աշխատում ենք եւ գործադրին գործի ենք դնում, ասում որ այս թաղամասում այս խնդիրը կա, այն թաղամասում այս խնդիրը կա, այս հողակում պիտի այս խնդիրը լուծենք եւ այլն։ Գործնական ձևով մենք ակտիվորեն աշխատում ենք, դա տեսնում են ակնհայտ է, բոլորի աչքի առաջ է կարելի ասել։ Ձեզ պատասխանատու չէիք համարի նույնիսկ այն դեպքում, եթե ներկայիս քաղաքային իշխանությունը ձախողեր քաղաքի կառավարումը։ Քաղաքապետը ինքն է, այսինքն մենք քաղաքային իշխանություն չենք, մենք հավականու խմբակցություն ենք եւ այնինչ ովքեր աջակցել են քաղաքային իշխանությանը ստանձնել քաղաքի կառավարումը։ Հիմա ոչ մեկ չի հաշտվում այդ իրողության հետ։ Շատերը չեն հաշտվում այդ իրողության հետ, որ այն մարդ կարգը փոխեք կարգը, որ ավականու կազմը չաջակցի, ավականու կազմը ստիպված չլինի, կարգն այդպեսին է եղել։ Եթե այդ առաջին փուլը չլիներ, մենք այսօրվա իրականությունը չէինք ունենում։ Եվ այդ չընդունելը շատերի մոտ, որ իրենք չեն ընտրվել, մի տեսակ կներեք բարիս համար, աբիդա ունենալը, չգիտեմ, այսպես վերևից խոսելը ժողովրդին, դե սուս մնացեք, ձեր ընտրությունը եւ այլն, կարգն է այդպեսին։ Այն կարգը, այն ընտրակարգը, այն ձևաչափը, որը որ կա, մենք գնացել ենք այդ ընտրակարգով եւ բացատրեցի ըստ հավանական 4 սցենարների, մենք ընտրել ենք այն սցենարը, որը որ այսօր ունենք։ Շատ լավ, Տիկին Գասպարյան, եւ վերջին հարցը ու ամփոփենք, արդյոք ձևավորված ավականին երկարաժամկետ կտրվածքով կարող է ապահովել կառավարելիություն եւ հանրային վստահություն։ Ես պիտի խոսեմ միայն մեր խմբակցության անունից, որովհետև մենք ակտիվ ձևով աշխատում ենք վստահելիություն բոլորի անունից, բոլորի փոխարեն կամ կառավարման գործընթացում իրենց ակտիվ մասնակցության մասին չեմ կարող խոսել։ Այնինչ մեզանից կախված է, այնինչ մեր 6 մանդատից կախված է, մենք բոլորը կփաստեն, որ ամեն օր առավոտից երեկո համայնքապետարանում ենք եւ ոչ միայն համայնքապետարանում ենք եւ փորձում ենք այդ ծանր պատասխանատվությունը, որ մեզ տվել են գյումրեցիները, իրացնել եւ իրապես ծառայեցնել հանուն Գյումրու։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ երկխոսության լսարանում զրուցում էի Գյումրու ավագանու մեր քաղաքը խմբակցության ղեկավար Լիզա Գասպարյանի հետ։ Տեսություն կհանդիպենք։